որ դեպքում է հոգիը կուրք դառնում հավատացյալի համար։ Շատերը շփոթում են հոգին կուրք դարձնելը հնազանդության հետ։ Եթե դուքը հոգին հնազանդես, դա ցինիշանակում որ կուրքես դարձրել։ Իհարկե կան մոլորեստող վարտապետություններ, որ ասում է Հիսուսն է իմ հոգիը։ Այս մոլորության հետևորդները մերժում են Հիսուսի դրած ቃልը, որ մարդը պետք է հավատացալը պետք է մարթ ովիվ ունենա։ Եվ մերժելով Հիսուսի դրած կարգը, մերժում են Հիսուսին։ Միաժամանակ խապկանկի մեջ ընկնելով, ասելով, թե Հիսուսն է իմ ովիվը։ Այս բси բանասողները, իհարկե Հիսուսի բոլորի սովիվն է, բայց իենտա տեքստը այս խոսքերին նա է, որ ինձ մարթ ովիվ պետք չի։ Եթե որ մարթը ասում է ինձ մարթ ովիվ պետք չի, նա ասում է Ի Հիսուս դու սխալվելես։ Ես քո ասածները չեմ ընդունում։ Եփեսացի 4-րդ գլխում գրված է որ Տեր Հիսուսը ինքը դրեց այս կարկը։ Եկեղեցում ծառայողները եւ առաքնորդներ եւ Եբրայացի ծիծում գրված է որ կարկ կա հնազանդվեք ձեր առաքնորդներին։ Այսինքն եթե դու հնազանդվում ես քո առաքնորդին, դա չի նշանակում որ իրանք կուրքես սարկել, ça սա նշանակում է որ դու Աստվածա պաշտամարտես եւ ընդունում ես այն կարկը, որը Աստված է սահմանել իր խոսքի մեջ։ Երբ է Հովիվը կուրք դառնում։ Երբ որ Հովվի ասած խոսքը ավելի մեծ հերինակություն է, քան թե Աստվածաշունչը։ Հովիվը ասում է մի բան, Աստվածաշունչը ասում է հակառակը։ Եվ դու այնքան է սիրում Հովվին, որ պատրաստ ես Աստվածաշնչին հակառակ գնալու, բայց Հովվին հակառակ չես գնա։ Նա քո կո կուրքն է։ Ավելի է սիրում կողովին քան աստուն։ Ինչպես հին կտակարանում տաճարի մեջ բերում էին սուտ աստվածների կուրքերը էին դնում հрянերը։ Այնպես դու ես բերել եւ աստուտ տաճարի մեջ, որ կոմարմինն է, որ ասում է Սուրբ օգուտ տաճարես դու, դրելես կողովի արձան ու պաշտում ես։ Եթե նրա խոսքը ավելի մեծ հերինակություն է, քան Աստվածաշնչի խոսքը, եթե նրան ավելի է պատrast հնազանդվել, քան Աստծո պատվիրաններին։ Սա է Կուրկս արքելը։ Այո, կա այսպիսի երևույթ հայկական եկեղեցիներում, որով Աստծո խոսքը ասում է մի բան, հովիվը ունի մեկ այլ բան, բայց իրենք ասում են՝ Աստված ասել է հնազանդվեք ձեր առաջնորդներին։ Եվ մենք մեր հובին սիրում ենք, թեև ինքը էսպիսին է, էսպիսին է, էսպիսին է, ըստ աստծո խոսքինք իրավունք ունի հובություն անելու, բայց ինքը մեր հובիվնա մենք իրան սիրում ենք։ Էդպես, չգիտեմ, հին կտակարանից ուրիինակներ են վերում, նոր կտակարանից մեջբերումներ եւ արտարածում են բղծություններն ու չգիտեմ, սուտ բարթապետությունները եւ աստուն անարգելով հնազանդվում են իրան հובին։ Սա կռապաշտություն է։ Ես որպես հովիվ ասում եմ եւ Պողոս Աراقյալի խոսքերն եմ ասում Եթե ես կամ երկընքից մեկ հրեշտակ կամ մեկ ուրիշը գա ուրիշ ավետարան ուրիշ հոգի ուրիշ Քրիստոս քարոզի Քրի նզովված լինի եւ ասում է չընդունեք ինձ Պողոս Աراقյալ եւ ես կրկնում եմ այս խոսքերը որպես հովիվ չընդունեք ինձ եթե իྨ ասասները Աստվածաշնչին հակասեն չընդունեք եթե ընդունեք կրապաշտություն եք անում որ եթե աստունը պետք հնազանդվել առավել քան մարդկանց։ Բայց եթե Հովիվը ասում է մի բան, որ Աստվածաշնչով է։ Եվ ինչ որ մեկը քո կո, կողքից տեսնելով քո կո հնազանդությունը քո հոգևոր առաջնորդին ասում է, կրապաշտության մեջ ես ընկել։ քո հովին է հնազանդվում։ Եհովիվը Աստվածաշնչից է ասում՝ դու ել հովին հնազանդվում ես։ Կողքից էլ չար մեկը քեզ ուզում է այթ հնազանդությունից հեռու դանել։ Կարած հանդիստ ասես, ինչպես Տեր Հիսուսը Պետրոսին ասեց, ասեց Հերու գնա ինձանից Սատանա։ դու մարդկային բաներ ես մտածում ոչ թե Աստծո, կարած ասես Հերու գնա Սատանա։ Հանդիստ առանց խղճիքից այդս գալու։ ես Աստծո խոսքով եմ անում։ Ինչի մասին է խոսքը։ Ինով կուրք է կուրքե դառնում, երբ որ իր խոսքը Աստծո խոսքից

հովվապաշտության մեջ է թեաստվածապաշտության Տեր իմաստությունն